Լեհաստանի նախագահի պատվին կազմակերպած պաշտոնական ընդունելության ժամանակ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը նշել է, որ պատմական կապերը ամուր հիմք են ստեղծում համագործակցության հաջող զարգացման համար։ Նախագահի խոսքով Անջեյ Դուդայի այցը հնարավորություն կտա շնորակել հաջող փոխգործակցությունը շատ ոլորտներում։ Կան միջնակառույցներ՝ մեր երկրների միջև տրանսպորտային ոլորտում համագործակցության համար, արևելք-կարևմուտ և հյուսիս-հարավ միջանցքների շրջանակերպ։ Ադրբեջանը կողմ է հանդես գալիս տնտեսաճարժանում անվտանգության սարգսմանն եւ համագործակցությանը Նախագահը հişicrilile որ տարածաշրջանի ամենացավալի խնդիրը հայ-ադրբեջանական Ղարաբաղյան հակամարտությունը դեռ մնում է չկարգավորված։ Համաշխարհային հանրությունը ճանաչում է ադրբեջանի տարածքային ամբողջակարությունը եւ կողմեհանդես գալիս քննքի արդարացի լուծմանը՝ միջազգային իրավունքի նորմերի եւ սկզբունքների համապատասխան։ Իլհամ Ալիեվը լեհական կողմի ղեկավարությունը հայտնել այդ խնդրի արդարացի լուծմանը կողմնակից լինելու համար։ Այն դեդուտ աներթին մեկ անգամ եւս վերահաստատել է որ Նահաստանը միշտ աջակցելու է Ադրբեջանի ինքնիշխանությանը եւ տարածքային ամբողջականությանը։ Մեր կապերի հիմքում դրված է հoyակա պանսիալ, որը միավորում է երկու ժողովրդներին։ <Union> Ինչ <Podcast> վերաբերում է ներկային, ապա կարող եմ ասել, որ երկու կողմ կապերը գնալով ավելի են խորանալու։ Լեհաստանը ժամանակից Ադրբեջանին ընկալում է որպես տարածաշրջանի տնտեսական առաջնորդ, որի հիմնական դերն է խաղում Ասիայի եւ Եվրոպայի միջեւ կամուրջի կառուցման գործում։ Լեհաստանի նախագահ Անջեյ Դուդան Բաքվի քաղաքանցական փոստերի 1-ին լեհ ճարտարապետներ ամառ շնորհումը եւ նրանց պատվին հատուկ դրոշմանիչների թողարկումը գնահատել է որպես հարգանք նրանց հիշատակի հանդեպ եւ երկու ժողովուրդների միջեւ բարեկամության ամրապնդող գործոն։